Երկչուհի Սյուզի Մելիքյանը հարազատ քույր ունի, նրա անունը Մարիամ է, նրանք բավականին նման են իրար։ Մարիամը մասնագիտությամբ դիմահարտար է և աշխատում է քաղաքի լավագույն սրահներից մեկում։ Սակայն պարզվում է, քույրերը միմյանց հետ շփում չունեն։ Դեռ տարիներ առաջ Սյուզին խոստովանում էր, որ տեսահոլովակներում ներկայանում է քրոջ դիմահարտարմամբ։ Սակայն տևական ժամանակ անց նրանց միջով սև կատու անցավ։ My videos KTM-ը տեղեկություններ հրապարակեց, որ պատճառը Մարիամի ամուսինն է։ Նա Սյուզիի ամուսնալուծությունից և ազատ կյանքով ապրելուց հետո դեմ է, որ կինը շփվի վերջինիս հետ։ Մեկ անգամ էլ Սյուզին հետևորդների հետ հարց ու պատասխան էր կազմակերպել և հետևորդներից մեկը հարց էր ուղել. Ինքն ամենամտերիմն իր քրոջ հետ է, թե ոչ։ Սյուզին այնպիսի պատասխան էր տվել, որ մատնել էր իրեն։ Նա ասել էր, որ քրոջից ավելի մտերիմ ընկերուհիներ էլ ունի։ Հուսանք քույրերի միջով անցած սև կատուն հետ կանցնի և նրանք կրկին ջերմ հարաբերություններ կունենան միմյանց հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։